Վաղը փետրվարի 14-ին հայարակելական Սուրբ Եկեղեցին նշելու է Տեառն ընդառաջը, Տիրոջն ընդառաջ գնալու տոնը։ Ըստ ավետարանի, երբ 40-օրական Մանուկ Հիսուսին ծնողները տանում են տաճար, մեծ աղմուկով բացվում են տաճարի արևելյան դռները։ Մանուկ Քրիստոսին ընդառաջ է գալիս Սիմեոն ծերունին, ով աստուն խնդրել էր այնքան կյանք տալ իրեն, որ տեսնի աշխարհի փրկչին։ Այսօր եկեղեցիներում երեկոյան ժամերգությունից հետո կատարվում են ախատոնակ և ավետվում է մեծ տոնի սկիզբը։ Օրհնվում են աշխարհի 4 կողմերը, և ինչպես 40-օրական Մանուկ Քրիստոսին տաճարի ծայաբերելու ժամանակ մարդիկ ջահերով ու կանթեղներով ելան նրան ընդառաջ, այնպես էլ այսօր եկեղեցուց վառվող մոմեր են տուն տանում աստվածային լույսի, բարության ու սիրո ակնկալիքով։ Իսկ վաղը բոլոր եկեղեցիներում մատուցվելու է Սուրբ Պատարագ, որի ավարտին կատարվելու է վերջին մեկ տարում պսակադրված զույգերի օրհնության արարողություն։